Բարի գալուստ Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ արտարադրության նախարար Կարեն Անդրեասյան։ Բարձրաց պարոն Անդրեասյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Պարոն Անդրեասյան, մենք ձեզ հետ արել ենք այս ընթացքում երկու հարցազրույց, մեկը երբ որ դուք դեռ նախարար չէիք, իսկ մյուսը 2018-ից հետո է, նկատի ունեմ, հա, իսկ մյուսը երբ որ արդեն նախարար էիք, եւ այդ երկու հարցազրույցների ժամանակ մոտավորապես նույնական գնահատական տվեցիք քաղաքական մասով, երբ որ խոսում էինք քաղաքական իրադարձությունների մասին, ասացիք հետեւյալը. նախկինների բանդաները պետության դեմ դիվերսիաներ են սկսել, եւ հետո մյուս հարցազրույցում արյունազրկելու եք այդ բանդաների, մաֆիոզների, այսպես ասած, հա, հիմա արդեն, ինչպես ասում են, չաքուշնել է ձեր ձեռքը, չգիտեմ, նկատում եմ պետական ապարատի եւ պետապետության հնարավորությունները եւ ֆունկցիաները ձեր ձեռքում են, հա, այս ուղղությամբ նկատում եք անձամբին ձեռքում, թե կառավարության, ձեր թիմի, ձեր ձեռքում էլ կան իհարկե, բայց խոսքը կառավարության մասին է։ Դրանք, որ ընդհատում եմ հարցից, ուղղակի կներեք, որ ասում եք կառավարության ձեռքում են, օրինակ դատախազության ֆունկցիաները, դատարանի ֆունկցիաները ձեր կարծիքով ինչքան են կառավարության ձեռքում։ Ես մենք հիմա կգանք դրան։ Ի նկատի ունեմ այս ուղղությամբ, հա, այս նախկինների բանդաներին արյունազրկելու եւ պետության դեմ դիվերսիաները կանխելու ուղղությամբ։ Ինչ է արվում եւ ինչ է արվել ըստ ձեզ։ Այն ինչ որ կառավարության ձեռքում էր, ինչ որ քաղաքական թիմի ձեռքում էր, ազգային ժողովի ձեռքում էր, շատ բան է արվել։ Օրինակ ստեղծվել է ապօրինի գույքի բռնագանձման ամբողջ համակարգը, որը միջայլոց մեր ընդդիմության, խորհրդարանական ընդդիմության պատճառով հիմա որոշակի ձգձգումներ կան, որտեղ դա հայտնվել է համանրական դատարանում, այդ օրենսդրությունը եւ այլն, բայց միևնույնն է, հսկայածավալ արդեն աշխատանքներ են արվում, արվել, եւ եթե խոսքը գնում է բանդաների մասին եւ այն բանդաների մասին, որոնց մասին ես էի խոսում, այո, եւ ես չեմ դադարում պնդել, որ այն բոլոր պաշտոնյաները, ովքեր կոռուպցիոն ճանապարհով կուտակել են հսկայական միջոցներ, հետո այդ միջոցները ծառայեցրել են եւ դեռ փորձում են ծառայեցնել իրենց վերարտադրման կամ իրենց քաղաքական գործունեությունը ֆինանսավորելու, իսկ հաճախ նաեւ ոչ քաղաքական, ավելի շատ խուլիգանական գործունեությունը ֆինանսավորելու համար այդ բանդաների կուտակած գումարները օրինական ձևով վերադարձնելու եղանակով բանդաները կարյունազրկվեն եւ այդ ճանապարհին կա ամենակարևոր գործիքը, ապօրինի գույքի բռնագանձման գործիքը, որը այսօր մեծ ծավալներով սկսել է կիրառվել, եւ այդ գործիքի արդյունքները, երբ տեսնենք, նրանք լիարժեք արյունազրկված կլինեն, ինչպես ես ձեզ ասել եմ հենց մեր վերջին հարցազրույցի ժամանակ։ Ապօրինի գույքի բռնագանձման այդ մեխանիզմը, հա, որը մի կողմից քննադատության է արժանանում, մյուս կողմից ավացիաների, այսպես ասած, հա, ծափարությունների, ինքը այդ գործիքի կիրառումը ձեզ բավարարում է, ու տեմպերը, ընթացքը, այդ գործիքի տված արդյունքները, ինչեւ հիմա կարող ենք ասել, որ մենք արդեն ունենք հսկայածավալ, չգիտեմ, ապօրինի գույք, որ ժամանակին կուտակվել է եւ հիմա հետ է վերադարձվել պետությանը։ Հարյուրավոր ուսումնասիրություններ են արվել եւ արդեն կան մի շարք գործեր դատարաններում, եւ ես իհարկե որևէ մեկի անմեղության կանխավարկած եւ չեմ ուզում շտապել դատարաններից առաջ որևէ բան հայտարարել, բայց կարող եմ ասել, որ հենց միայն այդ ուսումնասիրությունները եղած, որոնք հրապարակվել են, արդեն ցույց են տալիս որոշակի կոնկրետ արդյունքներ, բայց ինչ չի կարող դա բավարարել, մինչեւ կոնկրետ գույքերը կոնկրետ մարդկանցից չվերցվեն եւ չգնան պետական բյուջե։ Դրան հասնելու համար երկու փուլ է մեզ մնացել։ Առաջին, համանրադրական դատարանը, հուսով ենք, ճիշտ հստակ որոշումներով կամրագրի այն բոլոր գործիքակազմերը, որոնք ընդունվել են ազգային ժողովի կողմից, եւ եթե այնտեղ կան շտկումներ, կարիքներ, ապա դա արագ կարվի, որպեսզի դա այս ամբողջ գործընթացը ավելի լավ որակի եւ ավելի արագ գնա։ Մյուս բանը, որ պետք է հստակ հասկանալ, որ մենք կառավարությունը եւ ազգային ժողովը, այսինքն մեր իշխանական թևը, ազդեցություն չունի իրավապահ մարմինների այդ տեսակ աշխատանքների վրա։ Հետևաբար դատախազության որոշակի աշխատանքներ ինձ թվում են բավարար, դատարաններում որոշակի առաջընթաց կա, բայց դեռ ամբողջական պատկերից ես չեմ կարող ասել, որ ես անձամբ բավարարված եմ։ Այսինքն կարծում եք, իսկապես մտածում եք, վստահ եք, որ կառավարությունը տվյալ դեպքում վարչապետը ենթադրենք չի կարող ազդել դատախազի վրա։ Ես վստահ եմ, որ գործընթացների վրա գործադիրը միջամտություն չի ունենում, ունենում է միայն այնքանով, որքանով օրենսդրական է մեր աշխատանքը, որքանով այդ մարդկանց ռեսուրսներ տրամադրել է, ընդհանրապես վերջերս նորից շտկումների կարիք կային այդ օրենսդրության մեջ, գործադիրը, օրենսդիրը ամեն ինչ արեցին, որ ամենահրատապ կարգով դատախազությունը ստանա օրենսդրական լծակների հստակեցումներ, որպեսզի ել ավելի լավ աշխատի։ Մենք
նաև ապահովել ենք աշխատակազմով, գույքով, ռեսուրսներով, որպեսզի այդ մարդիկ աշխատեն։ Հիմա դատախազությունից, եթե մենք չենք լսում բողոքներ, որ մենք քիչ ռեսուրս ենք տրամադրել կամ բավարար ռեսուրս չէ, ենթադրվում է, որ մենք մեր գործը լավ ենք արել, եւ հիմա սպասում ենք իրենք անեն իրենց գործը, իսկ իրենք էլ սպասում են, որ դատարանը անի իրենց գործը։ Գիտեք, երեք, այսպես ասած, ուղություններ կան այստեղ։ Ես կարող եմ ասել, որ դատախազության աշխատանքը այսօր շատ ավելի բավարար է, շատ ավելի գոհացնող է, քան օրինակ դեռ դատարանները, որտեղ դատարաններն են, չեմ ասում, ինչ որ հատուկ վատ բան են արել կամ այստեղ բողոքելու բան չունեն, բայց դեռ սպասման մեջ են, կտեսնենք ինչպես կպահեն դատարանները։ Դատարանների մասով, դուք երբ որ եկաք, նշանակվեցիք, այսինքն արդարադատության նախարար, խոսեցիք վեթինգի մասին։ Դրա մասին բարբերաբար Հայաստանում խոսում են 2018-ին, եւ քաղաքական իրադարձություններով է սովորաբար պայմանավորված, երբ որ այդ բուրըն քաղաքական իրադարձությունները հիշում են դատարանների վեթինգի մասին, դատական համակարգի, անգամ եղավ շրջափակում դատարանների։ Հիմա այդ վեթինգի գործընթացը, հա, ուր է հասել։ Դուք ասում էիք, ընթացս պետք է վեթինգ ունենանք եւ համանրական փոփոխություններով պետք է վեթինգ ունենանք։ Հիմա էլ նույնն ասում։ Հա, հիմա ընթացս վեթինգը ոչ միայն համանրական փոփոխությունները, ուր է հասել, արդյոք կարող ենք ասել, որ այդ գործընթացը գնում է։ Գործընթացը գնում է այստեղ շատ ավելի ցածր ու տխուր տեմպերով, քան ես էի ակնկալում նույնիսկ մեր նախորդ հանդիպման ժամանակ, եւ եթե ինքս ինձ սրբագրելու կարիք ունենամ, ես կարծում եմ, որ դրա մասին էլ եմ խոսել, որ որոշակի հիասթափություններ անձամբ ես ունեցել եմ, ես սպասում էի, որ որոշ մեր գործընկեր կառույցներ, որոնց վրա մենք ազդելու ուժ չունենք, շատ ավելի ինտենսիվ կաշխատեն եւ շատ ավելի մեծ աջակցություն կտրամադրեն այն կարգապահական վարույթներին, որոնք մենք տանում ենք բարձրագույն դատական խորհուրդ, բայց նույնիսկ իմ այսպես ասած կառույցները, որ կառույցները հիմնականում բարձրագույն դատական խորհրդի մասին է խոսքը, խոսքը էթիկայի հանձնաժողովի մասին է, դատավորների, որտեղ նրանք էլ են այս վեթինգի գործընթացի մաս։ Այստեղ մյուս կառույցը օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է, որ մի մեծ հաջողություն գրանցեց դատավորի լիազորությունների դադարեցման հետ կապված, որը վիճարկվում է, բայց միևնույն է, դա էլ էր հաջող գործընթաց, եւ այս բոլոր կառույցները իրար հետ, նաեւ արդարադատության նախարարությունը պետք է իրականացնենք եղած գործիքակազմով հնարավոր զտում։ Հիմա վեթինգ բառը այնքան է շարկվել, էլ չեմ ուզում կրկնեմ, այսինքն այնպես անենք, որ դատարաններում արդարություն լինի։ Ես փոխել եմ մի քիչ իմ այդպես մեծ ģեր սպասումները, որ կլինի ամիսների ընթացքում ավելի մեծ արդյունքներ։ Ես տեսնում եմ, որ process-ները դանդաղում են, կամ լինում են դեպքեր, երբ մենք ակնհայտ, մեզ համար ակնհայտ է մասնագիտորեն, որ պետք է դադարեցվի օրինակ դատավորի լիազորությունը, բայց դրա փոխարեն կամ տրվում է նկատողություն, կամ ընդհանրապես մերժվում է մեր միջնորդությունը BDH-ին, բայց նույնիսկ այս դեպքերում ես տեսնում եմ, որ գործընթացը գնում է դեպի առողջացման ճանապարհ։ Մի այսպիսի փոքրիկ նահանջ ասեմ իմիս դրա են այդ մերժումները, մենք դրանց հետ երբեմն անհամաձայն ենք, շատ կտրուկ անհամաձայն ենք, չնայած կոնկրետ գործերով աշխատում ենք էլի չմեկնաբանել եւ ցույց չտալ այդ անհամաձայնությունը, որովհետեւ հարգում ենք BDH-ին որպես դատարան, բայց ընդհանուր առմամբ ասեմ, որ այո, լինում է, որ մենք կարծում ենք, որ մեր միջնորդությունը հիմնավոր չի մերժվել, եւ հակառակը պետք է լիներ շատ ավելի խիստ պատասխանատվություն, եւ չի եղել։ Եվ այս կապակցությամբ ես ուզում եմ ասել, որ ճիշտ չի, որ այսպես ասած մի կողմը, տվյալ դեպքում կարելի ասել, եթե տանայինք սովորական դատավարության դեպքում, կա դատախազ կամ փաստաբան կամ երկու փաստաբան, բան ճիշտ չի, որ մի կողմը գնահատական տա ամբողջ գործընթացին։ Ես բավականն է ժամանակի արդեն անընդհատ հրավիրում եմ բոլոր լրատվամիջոցներին, բոլոր գործընկեր հասարակական կառույցներին, միջազգայիններին, բոլորին, ուր ուսումնասիրել ինչ է կատարվում բարձրագույն դատական խորհրդում, ով պետք է դատի դատավորներին, ով պետք է դատի BDH-ին, BDH-ին պետք է դատի հասարակությունը, ոչ թե արդարադատության նախարարը, որը կողմ է այդ դատավարություններում։ Եվ դրա համար ես կարծում եմ շատ ճիշտ կլինի, որ ձեր հետաքրքրությունը շարունակական լինի, եւ դուք հենց BDH-ի վերցնեք այդ գործերը, որոնք մենք տարել ենք, փորձագետների միջոցով ուսումնասիրեք, գաք շարունակել ուղիղ եթերներով հետևել մեր այդ աշխատանքին, եւ տեսնեք, մենք գործերը, որ տանում ենք, ինչ արդյունք է լինում։ Ես այստեղ մի դրական բան եմ ուզում ասել, որ
Եթե մեր իմ պաշտոնավարման առաջին մի քանի ամիսներին այսպես հիասթափությունը ավելի մեծ էր ինձ մոտ, հիմա ես տեսնում եմ, որ կա որոշակի ավելի դրական տենդենց, այսինքն մենք տեսնում ենք, որ մեր տարած միջնորդություններին ավելի հիմնավոր է արձագանքում ԲՏԽ-ն, նույնիսկ եթե ավելի մեղմ է նախատեսում այդ պատասխանատվությունը կարգապահական, ավելի հիմնավորված է դա արվում, այսինքն մենք արդյունքները գնալով դեպի դրական ենք տեսնում, բայց իմ պատկերացրած նախկին տեմպերի, նախկին երազանքների, ցանկությունների իմաստով կա որոշակի նահանջ, հենց իմ մեջ կա այդ նահանջը եւ ես շատ ավելի համեստ հիմա նշաձողեր եմ սահմանել ինձ համար։ Իրականություն եք վերադարձել։ Միգուցե այո, ռոմանտիզմից եկել եմ պրագմատիզմ։ Շատ լավ։ Պարոն Անդրեասյան, հիմա քաղաքական գործընթացները Հայաստանում բավական ակտիվ կարելի ասել սրանից դեռ մի քանի շաբաթ առաջ, այս պահին տեմպը մի փոքր կարծես նվազել է, բայց էլի ընդդիմությունը իրականացնում է բողոքի ակցիաներ, ցույցեր 50 օրից ավել, եւ նպատակը մեկն է՝ կառավարության հրաժարական, վարչապետի հրաժարական, ժամանակավոր կառավարության ձևավորում, հետո արտահերտ ընտրություններ, հա։ Ընդհանրապես, երբ որ նայում եք այս գործընթացին եւ պահանջներին, հա, կառավարության պատուհանից որ նայում եք, ինչպես է երևում գործընթացը ձեզ։ Նախ ուզում եմ ասել, որ Իշխան Սաղաթելյանի գլխավորած ընդդիմությունը այսօր չունի այն մարդկային ռեսուրսների քանակը եւ այն ընդվզման զանգվածը, որ կարողանա իրեն թույլ տալ պահանջել իշխանապողություն, եւ գիտեք, առավելագույն թիվը, որ մենք տեսել ենք ընդ որում Չեզոք կառույցների կողմից գնահատված, դա 10,000 մարդն է, եւ ամենայն հարգանքով այդ 10,000 մարդու նկատմամբ, եւ հիմա արդեն երբ մնացել են մոտ 2-3,000-ը ակտիվ, որոնք մասնակցում են այդ միջոցառումներին, ամենայն հարգանքով իրենց նկատմամբ, իրենք չեն կարող խոսել ողջ ժողովրդի անունից, եւ ընդհանրապես 1 տարի առաջ տեղի ունեցած լեգիտիմ ընտրություններով եկած իշխանությունից պահանջել հեռանալ, առանց ունենալու հստակ ոչ օրակարգ, ոչ փոխարինում, ոչ նույնիսկ էլ եմ ասում այնքան աջակցություն հանրային, որ իրենց անտրամաբանական պահանջները բավարարվեն։ Ինչ եմ ասում անտրամաբանական։ Ընդհանրապես, երբ ընդդիմությունը խորհրդանից դուրս է գալիս, գնում է այդպես զանգվածային միջոցառումների, նրանք հստակ պահանջներ են դնում, փորձում են երկխոսության բերել իշխանությանը, փորձում են, օրինակ, չգիտեմ, կրթական ռեֆորմում ինչ որ մի հարց դնել, որ իշխանությունը տեսնի այդ ցույցերը եւ նահանջանի եւ փոխի իր մոտեցումը, ասենք, ինչ որ մի կոնկրետ ոլորտում։ Մենք չենք տեսնում, թե ինչ պահանջ է դնում ընդդիմությունը, որի շուրջ կարելի է զիջում անել նույնիսկ 2-3,000 մարդու հարած ցույցի նկատմամբ։ Այդ իմաստով ինձ համար ամբողջ այս գործընթացը կորցրել է քաղաքական տրամաբանությունը, սա ինձ հիշեցնում է կամակոր մի խմբի ուժի ուղակի ոդկը գետին խփելու մի երևույթ, որը ոդկը խփում են գետնին եւ ասում են՝ տվեք մեզ իշխանությունը, ի հեճուկը ժողովրդի որոշման։ Այդպիսի կամակոր ոդկը խփել գետնին կարելի անել, երբ ոդկդ խփում ես, ինչպես ասում են, 200,000 մարդ ես գոնե հավաքում։ Երբ դու 200,000-ի փոխարեն 2-3,000 ես հավաքում, սա դառնում է արդեն ոչ թե քաղաքական կամակորություն, այլ սեփական ներուժի ոչնչացում։ Եվ ես իրականում անկեղծորեն առանց հեգնանքի եմ ասում, առանց ծաղրի եմ ասում, մեզ պետք չի առանց ընդդիմության ոչ խորհրդարան, ոչ երկիր, ոչ փողոց, մեզ պետք է ունենալ առողջ, կոնստրուկտիվ, գոնե տրամաբանող ընդդիմություն, որի հետ այդ բանավեճը լինի ինչ-որ արժեք ստեղծող, ինչ-որ հավելյալ բան ստեղծող։ Այս պահին ամբողջ գործընթացը վերածվել է կամակոր ոդկը գետին խփող մարդկանց մի գործողության, ընդ որում նորից եմ ասում, ներողություն եմ խնդրում այնտեղ գտնվող տասնյակ, հարյուրավոր, թեկուզ հազար մարդուց, որոնք ունեն արժեքներ, գաղափարներ, բայց իրենց առաջնորդը կամ առաջնորդները այդ գաղափարները ճիշտ չեն օգտագործում։ Իսկ այդ դեպքում ես կարծում եմ ընդդիմության մեջ եւս կան խելացի մարդիկ, հա, նախկին իշխանավորներ, որոնք պատկերացնում են այս գործընթացի գոնե այս պահին ոչ այդքան մեծ հեռանկար ունենալու հանգամանքը։ Ձեր կարծիքով ինչու են շարունակում այս գործընթացը, որն է դրա պատճառը։ Ես պետք է փորձեմ ինձ դնել վերլուծաբանի տեղ, բայց կանեմ դա ձեր եթերում, հաշվի առնելով հենց այն ինտելեկտուալ հնարավորությունը, որ ինձ տրված է բանավիճել, մտածել, խոսել, եւ ես շատ ուրախ կլինեմ, ինք եթե իրար հետ փորձենք այդ ճշմարտությունը բացահայտել մեր հեռուստադիտողների համար։ Տեսեք,
մի խումբ կա այնտեղ մարդկանց, որոնց ներշնչել են, որ կործանում է սպասվում, եւ իրենք այդ կործանումը կանխելու համար հայտնվել են փողոցում։ Այսինքն նրանց մղումները շատ ազնիվ են, այլ հարց է, որ իմ կարծիքով իրենց մոլորեցրել են, իրենց խափել են, կործանում պլանավորված, կործանում թաքնված, կործանում օրակարգերով չի սպասում, Աստված մի արած է, եթե երկնաքեր են գնի մոլորակի վրա, մի գուցե բոլորս կործանվենք, բայց որևէ իշխանական տարվող սցենարով կործանում չկա, եւ ես սա ուզում եմ ասել, լինելով իշխանության կուլիսներում, բոլոր են ազնիվ մարդկանց, ովքեր հիմա իրենց տներում, Սփյուռքում, Երևանի փողոցում կամ որևէ վայրում անհանգստանում են, որ այս իշխանությունը տանում է մեր պետությունը կործանման, չկա նման բան, եւ չկա ոչ թե որով հետև չի կարողել եմ ասում մի օր մոլորակ ուղակի պայթի, այլ չկա որևէ սցենարային կեղծ օրակարգ, որը մատուցվում է հասարակությանը կամ խափում են հասարակությանը։ Երկրորդ խումբ մարդիկ, կարծում եմ, պաշտպանում են իրենց ինվեստիցիաները, իրենց թալանը, այսպես ասած, իրենց գույքերը։ Եվ հենց այդ մի խումբ փոքր մարդիկ են, ինձ թվում է, այնտեղ շատ կարևոր դերակատարում ունենում, որոնք հասկանում եք, հայրենիք չեն փրկում, փրկում են իրենց տները, դղյակները։ Մի ֆիլմ կար, ասում էր, հայրենիքի իմ այդ ամառանոցն է։ Իրենք իրենց ամառանոցները փրկելու համար, ապօրինի գույքի այդ օրենսդրության այդ սարսափից ամեն ինչի պատրաստ են, որպեսզի իրենց գույքը փրկեն։ Մարդկայինորեն ես հասկանում եմ, երբ պատկերացնում ես, որ քո գեղեցիկ տունը, որ դու տարիներ շարունակ ստեղծել ես, միգուցե ոչ այդքան օրինական ճանապարհներով կամ շատ ապօրինի ճանապարհներով, շատ ափսոս է, եւ դու դրա համար պատրաստ ես ամեն ինչի անվանտակ դուրս գալ փողոց եւ փրկել քո ունեցվածքը։ Երրորդ խումբ մարդիկ, որոնք կարծում եմ գտնվում են այնտեղ, քաղաքական խաղերի իսկական, այսպես բարոյականությունը կորցրած մարդիկ են, որոնք շատ լավ հասկանում են, որ գույքն էլ կարող է չփրկեն, շատ լավ հասկանում են, որ պետությունը չի կործանում, բայց իրենց պետք է հենց իշխանությունը, իրենք կարոտել են այդ իրենց լծակներին, իրենց ում ինչ ուզել անելու այդ երանելի ժամանակներին, եւ այդ մարդիկ իմիջալոց իմ կարծիքով ամենավտանգավորն են, դրանք ինձ թվում է 1 տասնյակից ավել չեն կազմում այդ 2-3000 մարդու մեջ։ Եվ իհարկե կան պատեհապաշտներ, որոնք պատրաստ են ցանկացած ու իմիջալոց այդ թիվը այդպես է լինում։ Հենց հույս է առաջանում, այդ 10,000-ը ոնց է իջնում, 2-3,000 կամ հակառակը, մի մոտ մի քանի հազար մարդ կա, որ ցանկացած քաղաքական շարժի ժամանակ պատրաստ է հայտնվել ցանկացած ցույցին, որտեղ պոտենցիալ կա իշխանություն գրավելու, որտեղ եթե իրենք լինեն այդտեղ, պաշտոն կստանան, արդյունքներ կստանան, դիրքեր կստանան, այսինքն այնտեղ կան նաև մարդիկ, որոնք ուզում են լինել ինչ-որ խաղերի մեջ եւ հետագայում իշխանության մեջ։ Եվ իհարկե կան նաեւ մարդիկ, իհարկե եզակիներ, որոնք այնտեղ ձրի ուտելիք են տեսնում, գնում են, կան մարդիկ, որոնք ուղակի ատում են այս իշխանության ու պատրաստ են ամեն մեկի հետևից գնալու։ Հասկանում եք, այդ բոլոր այդ մարդիկ իրար հետ վերցրած, անունը դնենք 10,000 մարդ, որը որ թվերով հրապարակվել է, 10,000 մարդու մեջ կան ազնիվներ, կան անազնիվներ, կան մոլորյալներ, կան խելացիներ, կան խորամանկներ, շատ բազմաշերտ է։ Եվ նույնիսկ գործակալներ միգուցե կան այնտեղ, տարբեր ուժեր ներկայացնող, բայց իրենց ընդհանրական արարքը վարկաբեկում է ոչ թե սպայ նույնիսկ իշխանության, արդեն նույնիսկ ոչ միայն պետությանը, որտեղ իրենք մի պահել փորձում էին պետությանը վարկաբեկել ամեն հնարավոր եղանակով, արդեն սկսել է վարկաբեկել իրենց միջի առողջ ու ազնիվ ուժերի։ Դուք ամեն ինչ ասացիք պատճառների մասով, ինչու են մարդիկ այնտեղ, բացի ամենագլխավորից, որի մասին իրենք են ասում, Արցախին սպառնացող վտանգները։ Ես առաջինը դա ասեցի, ասեցի իրենց թվում է, մենք մեր իշխանությունը տանում ենք կործանման, ես ասեցի, որ դա սուտ մոլորյալ օրակարգ է, այսինքն Արցախին վտանգ չի սպառնում։ Ես նորից եմ ասում, եթե նույնիսկ Կովկասին, Եվրասիային, Եվրոպային մոլորակին վտանգ է սպառնում, այդ վտանգը այս իշխանության մեղքով կամ պատճառով չէ։ Եվ բոլոր վտանգները, որ ինչ է նշանակում մեղքով ու պատճառով, այսինքն կա մի օրակարգ, որ այս իշխանությունը դիտավորյալ կամ անմտորեն, անխոհեմորեն տանում է կործանման, որևէ Հայաստանի տարածք, որևէ հայկական տարածք, որևէ հայ ժողովրդի հատված այս իշխանությունը ոչ դիտավորյալ, ոչ էլ մոլորվելով որևէ կործանման չի տանում։ Ես կարող եմ միակ բանը հավաստիացնել, որ եղած ծայրահեղ բարդ աշխարհակահաղական իրավիճակում մեր իշխանությունը, այն թիմը, որտեղ ես ամեն օր իրենց տեսնում եմ ոչ էկրաններից, այլ հետևից, այսպես ասած բեքսթեյջից, ամեն օր անում է ամեն ինչ, որ ծայրահեղ վատի ու վատարագույնի կամ վատի ու մի քիչ լավի մեջ մեր ժողովրդի համար
լինի հնարավոր լավագույնը։ Եվ դա արվում է, եւ մնացած բոլոր խոսակցությունները այդ մասով ես համարում եմ կամ մոլորեցում, կամ դիտավորյալ, այսպես ասած, ռոպագանդա, կամ ուղղակի ցանկություն մանիպուլյացիայի ճանապարով գալ ինչ-որ անձնական հարցեր լուծել։ Պարոն Անդրեյան, մարդիկ տեսնում են հետեւյալը, եւ երբ որ նայում ես 4 հաշվարկով, նաեւ այդպես է երևում, եւ ինչեւ 2020 թվականը սեպտեմբեր մենք ունենք մեկ Արցախ եւ Հայաստանի անվտանգության մեկ համակարգ, դրանից հետո մենք ունենք Արցախի անդամահատված վիճակ եւ Հայաստանի անվտանգության խեղված համակարգ։ Հիմա երբ որ թվականը կներեք, ես ներողություն եմ խնդրում ավարտեմ հարցը, երբ որ դուք ասում եք այս եղած իրավիճակի մեջ իշխանության միտումնավոր կամ մոլորյալ մոլորությունների պատճառով ձևավորված որևէ իրավիճակ չկա, դժվար է այդ մարդկանց համոզել, բացատրել, ասել, որ գիտեք ինչ, այ մեր իշխանությունում, մեր հերթապահության, ձեր հերթապահության ժամանակ տեղի ունեցել նման կատաստրոֆիկ իրավիճակ, եւ դրանում դուք մեղավոր չեք։ Ես ձեզ ընդհատեցի, որտեղ հարցի ենթատեքստը հասկացել էի, հիմա ասեմ ինչ եմ ուզում ասել։ 88 թվականին տեղի ունեցել երկրաշարժ, մենք ունենք մի Գյումրի, 88-ի դեկտեմբերի 8-ին ունենք այլ Գյումրի։ Կարող ենք մենք արդյոք բնական աղետների կամ աշխարհակահաղական աղետների կամ այնպիսի աղետների դեպքում, որտեղ իշխանությունը դիտավորյալ կամ ոչ դիտավորյալ մեղք չի գործել, մեղադրել այդ իշխանությանը։ Հիմա այնտեղ շատ նուրբ հարցեր կան, կարող ենք հերթով փորձել բացել։ Իշխանությանը մեղադրում են, որ բանակցային գործընթացը տարել է փակուղի, դրա համար սկսվել է պատերազմ։ Ուրեմն այստեղ ես հիմա ստիպված նորից պետք է վերադառնամ անալոգիային, ես աղետի հետ եմ համատելու, որովհետև 88 թվին, երբ որ եղավ երկրաշարժ, շատերը մեղադրում էին այն պրառաբներին, այն շինարարներին, ովքեր այնպիսի վատ էին կառուցել այդ շենքերը, որ այդքան զոհեր տվեցին։ Այսինքն մարդկային մեղքը, մարդկային գործոնը միշտ լինում է նույնիսկ աղետների ժամանակ։ Հիմա այստեղ պետք է ուրիշ հարց տալ, իսկ ով է մեղավոր 2020 թվականի աղետի համար։ Եվ իմ անալոգիան այստեղ շատ ակտուալ է, թույլ տվեք մինչև վերջ ինքս բացատրեմ, որպեսզի հասկանալի լինի։ Մենք կառուցել ենք 4 հարկանի շինություն։ Առաջին հարկը սարքել է մի շինարար, որը բետոնը եւ այլն փնթի է կազմակերպել։ Երկրորդ հարկը սարքել է մյուս շինարարը, որը ուղղակի գողացել է բետոնը եւ սարքել է այդ բետոնի երկրորդ հարկը, երկրորդ հարկը շատ ավելի վատ որակի։ Երրորդ հարկինը փորձել է շտկել առաջին երկու հարկերի բանը, բայց էլի վատ է շինարարությունն արել, էլի բետոնը գողացվել է։ Եվ հետո եկել է 4-րդ շինարարը եւ փորձել է տանիկ դնի, եւ տանիկը դնելու ժամանակ նաեւ ցնցում է տեղի ունեցել եւ փլվել է ամբողջ շենքը։ Հիմա 4 շինարարներից ով է ամենամեղավորը։ Առաջինը, որը հիմքերը վատ էր դրել, երկրորդը, որը դիտավորյալ կամ ոչ դիտավորյալ բետոնը թողել էր, որ թալանեին կամ թալանել էր բետոնը, թե երրորդը, որը էլի շինարարությունը վատ էր կառուցել։ Հետևաբար, երբ մենք սկսում ենք մեղադրել, որ աուդիտ չէ իրականացրել, չորրորդը, որը որ արդեն իրավիճակից ելնելով արել էր հնարավոր նվազագույնը կամ առավելագույնը, որպեսզի փրկեր այդ իրավիճակում։ Հիմա եւ այո, կարող էր լինել նաեւ մի ուրիշ շինարար չորրորդը, որը կարող էր ուղղակի գալ ու տեղում հրաժարական տալ, հասկանալով թե ինչ շենք է ժառանգել։ Կարող էր մեկ այլ մեկը լիներ, կարող էր գալ ու, չգիտեմ, հրաշքով մի քանի ժամում այդ 3 հարկանի շինությունը փոխեր։ Կարող էր լինել շատ այլ բաներ, կարող էր լինել, բայց նորից ասել, որ աղետը եղել է նրա պատճառով, որ եղել է հեղափոխություն, կամ ասել, որ աղետը եղել է 4-րդ շինարարի պատճառով, ես կարծում եմ, որ սա նվազագույնը ազնիվ չէ, եւ ես կարծում եմ, որ պատմաբանները, վերլուծաբանները չշահագրգռված, չկողմնակ, անկողմնակալ ուսումնասիրողները շատ լավ գիտեն, թե ով ինչ մեղք ունի այդ 4 հարկանի շենքի փլուզման համար։ Հիմա, որպեսզի հասկանանք, ով ինչ մեղք ունի այդ 4 հարկանի շենքի փլուզման համար, ստեղծվել է ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով, որը պետք է զբաղվի նաև այդ հարցերի պատասխանը գտնելով, հա։ Դուք իսկապես ճիշտ եք համարում, որ քաղաքական մարմնում, քաղաքական մեծամասնության դոմինանտության պայմաններում հնարավոր է գտնել այնպիսի հարցերի պատասխան, որոնց մեծ մասում վերաբերվում մեղքերի առումով, այն նկատի ունեմ, ընդդիմություն, իշխանություն, քաղաքական պայքարում վերագրվում է իշխանությանը։ Իսկապես կարծում եք, որ սա ճիշտ մեխանիզմ է բացահայտելու այդ ձեր ասած բոլոր խնդիրները։ Ես անկեղծ պիտի լինեմ այստեղ, ես իսկապես շատ դժվար եմ պատկերացնում, ինչպես եք դուք հավատալու այդ մարմնի աշխատանքներին, որովհետև տեսեք, ես էլ համանդրական հանձնաժողովի եւ խորհրդի մաս եմ հիմա կազմում, եւ շատ դժվար է, երբ օրինակ խորհրդանական ընդդիմությունը բոյկոտում է
Ոնց բացատրես, որ դու ամենաազնիվ մղումներով ճիշտ է հրավիրել ենք ՀԿ-ներ, հրավիրել ենք ոչ խորհրդարանական ուժեր, բայց փորձում ենք հնարավորինս ազնիվ լինել, գնացել ենք այդ մարդկանց դուրը, խնդրել ենք, որ մասնակցեն, չեն մասնակցում։ Նույնը տեղի է ունեցել այս քննիչ հանձնաժողովի հետ, այսինքն կար շանս, որպեսզի իրենք լինեին, այնտեղ հարցեր ուղղեին, մասնակցային լիներ։ Ես հասկանում եմ նաև այն տրամաբանությունը, որ ասում են, դե մենք միևնույն այնտեղ մեծամասնություն չենք, այսինքն եթե մենք ամբողջը մերը չի, ուրեմն մենք չենք հավատում, բայց այստեղ մի ուրիշ հարց դամ, հենց պատկերացնենք մի 10 տարի հետո իշխանափոխություն է լինում ու իրենք են վերցնում իշխանությունը։ Հիմա էլ այդ քնիչ հանձնաժողովին մենք չհավատանք, մենք չմասնակցենք, որովհետև ասենք, որ հիմա դուք եք այնտեղ մեծամասնություն։ Եթե մենք ուզում ենք ճշմարտություն բացահայտենք, բայց ի՞նչ պետք է անենք, հրավիրենք Սլովակիայից եւ, չգիտեմ, Սինգապուրից մասնագետներ, որպեսզի իրենք գան եւ եվրասիական մի այսպիսի անկախ մարմին ստեղծենք, որ դրսինները մեզ դատեն, մեր պետական գաղտնիքը ում հանձնենք, որ ինքը մեզ որոշի դատի։ Միակ քաղաքակիրթ ճանապարհը, որ ստեղծված է, որ մենք քնիչ հանձնաժողովը Հայաստանը չի հորինել կամ հայկական քաղաքական միտքը չի ծնել այդ ամենը։ Ընդունված բան է, այո, խորհրդարաններում միշտ է կամ մեծամասնություն, մեծամասնությունը փոքրամասնության հետ կազմում է միջ կուսակցական մի մարմին, որը անում են նման կարևոր բնույթի քննություններ։ Ի սկզբանե բոյկոտել էս ամեն ինչը, բերում է հենց նրան, որ դրա համար է մեր իշխանությունը հանգիստ ասում, չեք ուզում բացահայտվի ճշմարտությունը, գայք մասնակցեիք ու ապացուցեիք։ Հիմա էլ ես եմ ասում, չեք ուզում լավ սահմանադրություն գրվի, գայք մասնակցեիք, իրար հետ գրեինք, մեր բոլոր թերությունները շտկենք։ Եվ սահմանադրությանը դեռ կանրադառնանք, բայց ես հարց ունեմ նաև մասնագիտական, ոչ միայն քաղաքական կամ լեգիտիմության հետ կապված։ Նախորդ հանձնաժողովը համանման քննիչ, որ ուսումնասիրում էր քառորիա պատերազմի հանգամանքները, վերջում ելավ հայտարարեց, որ բանակում որևէ խնդիր չկա, չկար պատերազմի ժամանակ, ամեն ինչ նորմալ էր, ամեն ինչ տեղն էր, մի փոքր կառավարման հետ կապված կային հարցեր եւ այլ եւ այլ, եւ դրանով փորձեցին փակել գործընթացը, գուցե աշխարհակահաղական, չգիտեմ, բաներով պայմանավորված, միտումներով պայմանավորված։ Եվ հիմա այդ նույն գրեթե նույն նույնանման մի մարմին պետք է քննի այս պատերը, այս ուրեմն պատերազմը, հա։ Ես ինչպես հավատամ որպես հասարակ քաղաքացի, որ այն մարմինը, որ ասում էր բանակում խնդիր չկա, մենք ամեն ինչի պատրաստ ենք, իսկ հետո քաղաքական ղեկավարությունը Հուլիսյան դեպքերից հետո ասում էր ադրբեջանական բանակի ողնաշարը կոտրել ենք, որևէ խնդիր չկա, եւ հիմա այդ մարմինը պետք է քննի եւ ասի ինչ խնդիր կար։ Այս ձեր հենց հարցի մեջ արդեն մի կներեք տրամաբանական լուրջ կազուս կա։ Հիմա նախ այս մի անգամ ասում եք քննել է, չէ՞, նման ֆորմատով, այսինքն մեր իշխանության մի րոպե։ Մեր իշխանության մեծամասնությունը կազմող հանձնաժողովը, որտեղ եղել է այսօրվա խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչներ, իրենք նախորդ խորհրդարանական այսօրվա նույն համարյան ընդդիմությունից եղել են, իրենց այդ ասոցացվող լավ ընդդիմությունից եղել են մարդիկ, իրենք իրար հետ պետք է, այսինքն մեր իշխան ունի, եթե օբյեկտիվ չէր այդ քնիչ հանձնաժողովը, պետք է առաջին հերթին փախարակեր, անարգանքիսյունին գամեր նախկինում տեղի ունեցածը, չէ՞, քառորիա պատերազմի արդյունքները, այսինքն եթե սա քաղաքականապես ոչ օբյեկտիվ թև է, մարմին է, ինքը պետք է քաղաքական որոշում կայացնել եւ աշխարհի ամենավատ ձևով փախարակեր նախկինը, որտեղ դա նախկինների օրոք էր եղել, այսինքն արդեն էս հանձնաժողովը իր մեր իշխանական ներկայացուցիչներով գոնե ընդդիմության տեսանկյունից իրեն պահել է կոռեկտ, այսինքն չի փախարակել, չի արել քաղաքական որոշում եւ արել է այնպիսի եզրակացություններ, որոնք սրբագրել են, մաքրել են հենց իրենց իշխանության ժամանակ եղած սխալները։ Այստեղ մենք կարող ենք անել մյուս, այսպես ասած, դավադրապաշտության տեսության մեջ, որ բոլորը իրար հետ են, բոլորը խափում են ժողովրդին, սա աշխարհակահաղական խաղեր են եւ այլն։ Կներեք, ես այդ ամբողջի մեջ այլևս չեմ կարող թաթախվել, որտեղ որ տրամաբանության մտածում ես, դիմացը դրվում է մի դավադրապաշտության հերթական տեսություն ու ամեն ինչ այլափոխվում է։ Հենց միայն քարորիայի տրամաբանությամբ պետք է հիմա օրենքով այս ընդդիմությունը խորհրդարանական մասնակցեր, եւ եթե նախկին քարորիայով իրեն գոհը, որտեղ իրենց ուզած բաներն են կամ իրենց պատկերացրած արդյունքներն է տվել, հիմա էլ ուրեմն մասնակցեին, թող տար հակառակ էլի իրենց ուզածը, պարզվեր, որ այս իշխանությունը, մեր իշխանությունը ամեն ինչ վատ է արել 2020-ի պատերազմում։ Եվ այս տրամաբանությունը արդեն այնքան աղճատում է ամեն ինչ, ստացվում է, որ ինչ էլ անի մեր իշխանությունը, կան շրջանակներ, որ
չեն հավատալու, վարկաբեկելու են, ասելու են, որ սա ճիշտ չէ։ Դե ուրեմն եկեք ոչինչ չքննենք, ոչինչ չուսումնասիրենք, ուղղակի ասենք, որ ով էր մեղավոր։ Մենք ասենք իրենք, իրենք կասեն մենք։ Իմ հարցը մասնագիտական էր, ես ընդդիմության մասնագիտական։ Այն այ նայեք ներողություն խնդրում։ Ընդդիմության մասնակցության եւ չմասնակցությանը չէր վերաբերվում։ Ես ասում եմ հանձնաժողով էր ձևավորվել, որ ասել էր, որ բանակում խնդիր չկա։ Հետո քաղաքական գնահատականներ էին եղել, որ մենք Ադրբեջանի հետ կապված որոշակի առավելություններ արդեն ունենք, եւ պատերազմ է լինում, որտեղ մենք դաժանորեն պարտություն ենք կրում։ Եսի նկատի ունեմ, այդ ինչպես է ուսումնասիրել այդ հանձնաժողովը, որ բանակում խնդիր չկա, բայց հետո բարձվում է շատ-շատ խնդիրներ կան։ Ես հասկացա, ինձ թվաց իրավաբանական մասնագիտ, դուք ինձ ռազմական մասնագիտական հարց եք տալիս, ես ռազմական գործից շատ քիչ բան եմ հասկանում, բայց մի բան կարող եմ հենց այստեղ պատասխանել, չխորանալով եւ ցանոթ չլինելով այդ հանձնաժողովի շատ գաղտնի փաստաթղթերին, ուսումնասիրություններին։ Միայն այն, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմում մեր դեմ կռվում էր արդեն ոչ միայն ադրբեջանական բանակը, իսկ թվարկեմ, թե ովքեր էին մեր դեմ կռվում, արդեն իսկ որոշակի տարբերություններ է դնում 40-օրյայի և 44-օրյայի միջև։ Շարունակեմ մնացած բոլոր տրամաբանական մտահանգումները։ Օրինակ, կարող էր այդ նույն հանձնաժողովը շատ օբյեկտիվ քննել, բայց նաև որոշակի, ասենք, հեղափոխության արդյունքում օրինակ լինեին որոշակի ռազմական գործիչներ, որ թիկունքից հարված էին 44-օրյայի ժամանակ։ Այսինքն նույն թեկուս կոռումպացված գեներալը, որ 40-օրյայում իրեն լավ է պահել, 44-օրյայում կարող էր լրիվ ուրիշ ձևով իրեն։ Սրանք հուսով եմ մեր հերթատիտող հասկանում է, որ իմ մտավարժանքներն են։ Դուք ինձ հարց եք տալիս, ես ոչ ծանոթ եմ արդյունքների, ոչ խոսում եմ կառավարության անունից, ոչ էլ ռազմական գործի մասնագետ եմ, որ կարողանամ ասել։ Ես ուղղակի որպես քաղաքացի սպառել եմ այդ ամբողջ ինֆորմացիան եւ ընդհանրապես ձեզ տվեցի երկու տրամաբանական ենթադրություն, թե ինչը կարող է լինել ձեր հարցի պատասխանը, բայց ասել, որ ամբողջը դավադրապաշտություն է, այստեղ է կարծում եմ երկրի ամենամեծ տխրությունը։ Ես դավադրապաշտությունների հետևից չեմ ընկնում։ Դուք կրկնեցիք որոշ դրանց տեսություններ, դրա համար ես փոփոխեցի։ Ոչ, ես ասեցի ժամանակին տրվել է պատասխան, որ խնդիր չունենք, բայց բարձվել է շատ խնդիրներ ունենք, եւ այստեղ հարցը ոչ այդքան ռազմական տեսաբանության տեսանկյունից էր, այլ ուղղակի գնահատականի ասվել է խնդիր չունենք, հետո բարձվել է ունենք։ Շատ լավ։ Պարոն Անդրեսյան, դուք ղեկավարում եք, այսինքն ստեղծվել է համանրական բարեփոխումների հանձնաժողով, ստեղծվել է նաև խումբ, որը պետք է զբաղվի այդ բարեփոխումներով, փոքրաթիվ հա խումբ գիտնականներից բաղկացած, բայց խնդիրն այն է, որ մենք չունենք, այսինքն գոնե ես չեմ տեսել այս ընթացքում քաղաքական պատվերը ինչպիսին է, չեմ հասկացել այս համանրական բարեփոխումների իրականացման տեսանկյունից։ Սկզբից հայտարարվեց, որ լինելու են բարեփոխումներ։ Հետո վարչապետի մակարդակով խոսվեց նրա մասին, որ անպայման չի, որ լինեն բարեփոխումներ, կարող են լինել ուղղակի աուդիտ, հասկանանք ինչը չի աշխատում եւ դրանք գուցե փոփոխենք, շտկենք, հա։ Հետո խոսվում էր, կամ դրանից առաջ խոսվում էր, գուցե քաղաքական կառավարման ձևը փոխվի, հետո ասվեց չի փոխվելու, դատական համակարգի փոփոխությունների մասին էր խոսում։ Հիմա խնդրում եմ, մեզ ասեք, հա, ինչ դիզայնի վերաբերյալ որոշակի պատկերացում ունեք, ապագայի համանդրության դիզայնը ինչպիսին պետք է լինի, քաղաքական համակարգի կամ կառավարման համակարգի փոփոխություն պետք է լինի, թե ոչ, եւ ինչի վրա եք դուք մինչեւ հիմա աշխատում, ուր եք ասել։ Խնդրում եք դիզայնի մասին պատկերացում ո՞ն եք հարցնում, անձամբ իմը որպես նախարար, որպես մասնագետ, թե կառավարությունը, թե այդ խորհրդինը, որը ձևավորվել է, որի մեջ կան եւ մենք, եւ ՀԿ-ներ, եւ այլ կառույցներ, ո՞ն եք հարցնում։ Կառավարության մոտեցման մասին եմ հարցում։ Ուրեմն կառավարության մոտեցումը իմ կարծիքով շատ հստակ է, չեմ հասկանում ինչի մարդիկ չեն հասկանում, այսինքն միայն դուք չեք, որ այդ տարակուսած նայում եք ու հարցնում, թե ինչի մասին է այս ամբողջը։ Այս ամբողջ ժամանակին այսպես է եղել։ Ես այդ մարդկանց կարծիքն եմ։ Ես էլ շատ ուրախությամբ շնորհակալ եմ այդ հնարավորության համար։ Ժամանակին այսպես է եղել։ Երկրի ղեկավարը ունեցել է հստակ քաղաքական օրակարգ, ասել է, որ ինձ պետք է, չգիտեմ, երրորդ ժամկետ ունենան, կամ գնանք խորհրդարանական բանի, կամ ավելի ուժեղացնեմ, սարքեմ իմ լծակների տակ։ Շատ հստակ էր։ Մեր այսօրվա ղեկավարը ասում է, ես չեմ ուզում թելադրեմ իմ անձի վրա, իմ անձի քաղաքական շահերից բխող օրակարգ։ Ես գիտեմ, որ կան թերություններ, որոնց մասին բազմիցս ես խոսել եմ, նկատում եմ պետության ղեկավարը բազմիցս խոսել է, վարչապետը ասել է, ինչ խնդիրներ է տեսել, որպես ընդդիմադիր է ասել, որպես վարչապետ է ասել, եւ նույն ժամանակ ես հենց դրա համար եմ ուրախ, որ ես այսպիսի պրոցեսի մաս եմ կազմում եւ այսպիսի իշխանության մաս եմ կազմում, որ ոչ թե ինչ-որ մեկի հակով կոստյում ենք փորձում հիմա կարենք, ձեզ էլ թաքուն ենք պահում, չենք ասում այդ կոստյումի չափսերը, ձևերը, որ հետո անակնկալ անենք, որ դուք էլ դեմ քվյարկեք կամ կոմ քվյարկեք ձեր քաղաքական նախասիրություններով,
շատ պարզ process է, հրավիրված են մի շարք անկախ մարմինների ներկայացուցիչներ, անկախ մասնագետներ, խորհուրդ հանձնաժողով բաժանված է, քաղաքական մարմինը մասնագիտական մարմնից բաժանված է, հիմա մասնագիտական մարմինը 5 հոգանոց հանձնաժողովը, որը ոչ մի քաղաքական աֆիլիացիաներ չունի, ոչ մի կապեր հատուկ չունի, իրենք ուսումնասիրում են, այդ աուդիտն են իրականացնում, որտեվ տարիներ շարունակ տարբեր ուժեր, տարբեր կարծիքներ են արտահայտել, հիմա իրենք այս 3 ամսվա ընթացքում էլ ավելի սերտ սկսել են աշխատել, հանդիպել բոլոր շահագրգիռ կառույցներ, կրոնական կազմակերպություններ, կուսակցություններ, սփյուռք եւ այլն բոլորի հետ, որպեսզի դուրս բերեն այն բոլոր խնդիրները, այդ խնդիրները շուրջ տան աշխարում եղած լավագույն լուծումները, մենք էլ որպես քաղաքական մարմին, որպես խորհուրդ, որը դա կառավարությունը չենք մենք, դա այդ ավելի ներկայացուցչական մարմինն է, սկսի հերթով քվեարկությամբ, պարզ մեծամասնությամբ ձեր աչքի առաջ ուղիղ եթերում ասել. Իշխանության ձևը մնա խորհրդարանական, թե գնա դառնա նորից կիսանախագահական կամ նախագահական. Եթե մնում է խորհրդարանական, վարչապետի այս լիազորությունը վերցնենք տանք նախագահային, թե վերցնենք տանք ազգային ժողովին. Դատարանները միավորենք, թե բաժանենք, շատացնենք, թե քչացնենք, վեթինգն անենք, թե չանենք, այս բոլոր հարցերը հատ առ հատ բերվելու են դրվեն խորհրդի առաջ, խորհուրդ ուղիղ եթերում քննարկելու, քվեարկելու է, հետո նորից է գնալու հանրությանը, հարցնի հատ առ հատ, որի վերաբերյալ ինչ դիրքորոշումներ կա, հայեցակարգը դառնա սահմանադրության տեքստ, գնա քվեարկության ժողովրդի կողմից, սրանից ավելի լավ գործընթաց ինչ պետք է լիներ, իսկ դեռևս ոչինչ պարզ չէ, նկատի ունեմ քաղաքական պարզը պատկերի դեպքում, քաղաքական որոշումը կայացնելու է խորհուրդը, ոչ թե կառավարությունը, վարչապետը, ազգային ժողովը, մինչև խորհուրդը չկայացնի իր որոշումները, դրանք չեն ներկայացվելու պետական մեր կառույցներին, կառավարություն եւ ազգային ժողով։ Իսկ կարող է լինել այնպես, որ ենթադրենք խորհուրդը գտնում է, որ պետք է կառավարման համակարգի փոփոխություն, բայց կառավարությունը գտնի, որ պետք չէ եւ չգնան փոփոխության։ Դա կարծում եմ քաղաքական լուրջ սկանդալի արդյունք կլինի, որովհետեւ կնշանակի, մեզ վստահել են որոշակի քաղաքական որոշումներ, կարող է, մենք ի վերջո կարող ենք կառավարությունում անցկացնել, գնանք падգամավորները այդ ժամանակ, չգիտեմ, ինչ որ խմբեր ձևավորվեն, որոնք հենց մեր իշխանության падգամավորները ինչ խումբ մեզ դեմ քվիարկի։ Այսինքն ամեն կարող է համալական դատարանը չանցնի, այսինքն հազար մի փուլ կա անցնելու, բայց եթե դուք ասում եք պատվերը ինչն է, Բաղրամյան 26-ից ինչ են ձեզ պատվիրել, Բաղրամյան 26-ից այլևս պատվերներ չեն գնում նման մարմինների։ Կառավարության ղեկավարը Բաղրամյան 26-ից ոչ էլ հրապարակից են գնում, ոչ էլ որևէ տեղից են գնում։ Իմ ղեկավարը, վարչապետը կարող է իր դիրքորոշումը ինձ հանձնարարել, ես էլ այո, դա կկատարեմ, բայց դա մի ձայն է 11 հոգանոց խորհրդի։ Պարոն Անդրեյան, Հայաստանում սահմանադրական փոփոխությունները գրեթե միշտ, ոնց ասեմ, քաղաքական մի մասի կողմից մերժման պայմաններում է անցել։ Դուք էլ դրա մասին մի փոքր առաջ խոսեցիք, որ չեմ մասնակցում, դիմությունը չի մասնակցում այս գործընթացին։ Եթե այս գործընթացը եւս բոյկոտի պայմաններում է տեղի ունենալու, հա, քաղաքական բոյկոտի նկատմամբ, լեգիտիմության տեսանկյունից այս գործընթացը եւ ընկալելիության տեսանկյունից ինչ խնդիրներ կարող ունենալ։ Գիտեք, նայած ում բոյկոտի։ Եթե մարգինալացված, ընդդիմությունն էլ մի ժամանակ մի բան է, այսօր մի բան է, վաղը կլինի մեկ այլ բան, եթե պետք է լինի մարգինալացված, լուսանցքում հայտնված, բոլորի կողմից մերժված ընդդիմության բոյկոտ, ապա դա ընդհանրապես չի ազդելու սահմանադրության գործընթացների վրա։ Եթե արտախորհրդարանական կամ խորհրդարանական քաղաքական ուժերը իրենց դիրքորոշումները արտահայտեն, մենք հաստատ այն իշխանությունը չենք, որ ի հեճուկս բոլորի տանենք լցոնումներով սահմանադրություն անցկացնենք։ Ես ինքս 100% նման գործընթացի մաս չեմ լինի, իմ իշխանությունը չի լինի, մեր թիմը չի լինի։ Այլ հարց է, որ մենք այդ ամեն ինչը կյանքի ու մահվան կռիվ չենք դարձրել, ինչ որ մեկի ժամկետի հարց չենք դարձրել, որ անպայման, ելեմ ասում, ի հեճուկս հասարակության ու ժողովրդի սահմանադրություն անցկացնենք։ Մենք անելու ենք դեմոկրատական նորմալ process, որի արդյունքներում, եթե ժողովրդի մեծամասնությունը ընդունի մեր սահմանադրական փոփոխությունները, շատ լավ, չի ընդունի, թող հաջորդ ծերունդները շտկեն մեր չարած գործերը, մեր արած խալները։ Եվ վերջին հարցը, շատերը հնչեցնում են հետեւյալ, մեկնաբանությունը ավելի շատ կամ ռեպլիկա ձեր իշխանության հասցեին, որ արդյոք ժամանակն է ընդհանրապես համանդրական փոփոխություններ իրականացնելու, հատկապես նաև հաշվի առնելով, որ մի քանի անգամ նախաձեռնվեց, ընդհատվեց այս գործընթացը տարբեր պարիման պատճառներով, ի նկատի ունեն արդյոք ժամանակն է, երբ որ այդ հարցը տալիս են, ի նկատի ունեն Հայաստանի շուրջ ստեղծված աշխարհակահական իրավիճակը, չգիտեմ, վտանգները եւ այլ եւ այլ։ Մի անգամ մենք իրականացրեցինք 2015-ին նմանատիպ փոփոխություններ, երբ էլի փոխվում էր աշխարհակահական իրավիճակը մեր շուրջը, հիմա կարծես նորից
էլի մի հատ պատմական շրջափուլում ենք գտնվում եւ ներսում նման ֆունդամենտալ փոփոխություններ ենք ձեռնարկում այս ընթացքում։ Սա ճիշտ է, համադրելի է մեկը մյուսի հետ։ Ես անկախ պատմության ամբողջ մեր երկրի անկախ պատմության ամբողջ տարիների վկան եմ, ապրել եմ ամբողջ այդ տարիներին Հայաստանում։ Ես չեմ հիշում մի շրջան, երբ որ Հայաստանը չի եղել անընդհատ այդ աշխարհակահաղական լարված խաղերի ու դժվարությունների մեջ։ Նույնիսկ այսպես կոչված, չգիտեմ, խաղաղության կամ ավելի խաղաղ ժամանակներում միշտ եղել են եւ կրակոցներ, եւ լարումներ, եւ աշխարհակահաղական վերադասավորումներ։ Էնպես որ այդ տրամաբանությամբ պետք է ոչ մի ժամանակ, նույնիսկ այն առաջին ժամանակությունը պետք է չընդունենք։ Ես դեմ եմ այդ մոտեցմանը, ես կարծում եմ, որ մենք որպես խորհուրդ, որպես մասնագիտական թիմ կշարունակենք աշխատել, կձևավորենք լավագույն հայեցակարգային մոտեցումները, հետո դրան կդրվեն քաղաքական ամենաբարձր մարմնի խորհրդարանի առաջ, եւ խորհրդարանը կունենա այն մտքի ճկունությունն ու այն խելքն ու իմաստնությունը, որ հասկանա հանրակրվեն կամ երևույթները, որոշումները կայացվեն այսօր, թե միգուցե վաղը չէ մյուսօրը, ավելի մի քիչ խաղաղ կամ ոչ խաղաղ աշխարհակահաղական պայմաններում, բայց ոչինչ չանել ու սպասել, որ մի օր ամեն ինչ այնպես է այս տարածաշրջանում խաղվելով, որ մենք նոր զբաղվենք մեր ներքին շինարարությամբ, դրա հետ էլ չեմ կարող համաձայնվել։ Եվ ներողություն, սա իսկապես վերջին հարցն է։ Դատական համակարգի հետ կապված ձեր վերջնական կառավարության նկատմամբ վերջնական պատկերացումը որն է, թեպետ մի փոքր դժվար է այս հարցով իմ համար, որպես լրագրողի, ձեզ այս հարցը տալ, որովհետև դատական համակարգը կարծես առանձին ճյուղ է եւ այնպես որ կարծես առանձին ճյուղ է։ Այնպես չի, որ կառավարությունը պետք է զբաղվի իր դիզայնով, հա, բայց ամեն դեպքում, քանի որ նախաձեռնվում են այս փոփոխությունները եւ հույս կա, որ այս փոփոխություններով, ինչպես դուք եք ասում, այդ զտումը տեղի կունենա, հա, այդ զտումը ինչպես պետք է տեղի ունենա, ինչ չափորոշիչներով, որ դատավորն է անցնելու այդ զտման մեխանիզմով հանդիպանը եւ հայտնվելու աջ կողմում, որ անցնելու եւ հայտնվելու այդ ձախ կողմում։ Իսկապես այնպեսի հարց եք տալիս, ոչ միայն ես չունեմ պատասխանը, որպես արդեն նույնիսկ մասնագետ ու նախարար, որտեւ հիմա մենք այս համանդրական բարեփոխումների գործընթացում պետք է հասկանանք, օրինակ ալբանական մոդելը այդ շատ կոշ զտման արդյոք մեզ համար մի այնպեսի ցնցում չի անի, որ մենք մեր եղած լավագույնն էլ կորցնենք։ Եվ վստահ եմ, նույնիսկ կառավարությունը չունի, որովհետև ես որպես նախարար կառավարությունում նման քննարկումներ դեռ չեմ է ծավալել եւ սպասում ենք մեր մասնագիտական խորհուրդն ու հանձնաժողովը այդ ամեն ինչ անի, մենք նոր տանենք դա կառավարություն, այլ չասեմ, որ ունենանք վերջնական իշխանական մոտեցում այս ամենի հարցով։ Բայց ես ձեզ ուզում եմ մի իմ կողմից, իմ անձնական նոր պատկերացումները կիսել ձեզ հետ։ Գիտեք, ինձանից շատ այդ կոշտ վեթինգի կողմնակից երևի թե չի եղել, գոնե եթե հարաբարական շատ չեմ ասել, բայց 13 թվականից ես դրա մասին բղավում եմ, չասեմ խոսում եմ։ Բայց նույնիսկ ես իմ այս ծայրահեղ ռոմանտիկ կասեք, թե ծայրահեղական մոտեցումներով սկսում եմ օր-օրի տեսնել, որ դատական համակարգում շատ լավ գործընթացներ են տեղի ունենում։ Այն նույնիսկ ամեն փոքր նկատողությունը, որ տրվում է դատավորին ԲԴԽ-ի կողմից, ես ինչ եմ սկսել ավելի մեղմ ու ավելի շնորհակալ խոսել նաև ԲԴԽ-ի գործունեության մասին։ Չեք պատկերացնում, ինչքան էական փոփոխություն է առաջացնում ամբողջ դատական համակարգի վրա։ Եվ եթե ժամանակը թույլ է տալիս, մի բան պատմեմ, այսպիսի մի օրինակով փորձեմ եզրափակել։ Լավ բան չեմ ասելու, այսինքն կարող են ինձ սրա համար քար գործել, ճիշտ էլ կանեն, բայց ես կոմպրոմիսների մի որոշակի տեղ եմ եկել, որտեղ տեսեք ինչ կար։ Իմ դատական զեկույցում 2013-ի, որտեղ ես կաշարքի սակագները եի ասում, այնտեղ մի անուն էլ կա հրապարակված, այդ դատավորը մինչև հիմա գործում է։ Բայց այդ դատավորը այս լարվածության, այս ուշադրության, այս ամենի արդյունքում, այս որ գիտի, որ հենց մի բան եղավ, առաջինը տանելու ենք ԲԴԽ եւ վարույթ է լինելու, նույնիսկ այդ դատավորը, ամենավատ դատավորը իմ պատկերացմամբ, սկսել է այնպես գործել, որ այսպես ասած անթերի է գործում։ Այսինքն կա մի երազանք, որ ունենալ 280 կամ 300 կատարյալ մարդ, այսինքն փոխենք, բերենք լրիվ կատարյալ մարդկանց, կա մի ուրիշ բան, մեծ մասին փոխենք, բերենք, այսինքն նոր արյունը, որ գալիս, իսկապես շատ լավ արյուն է գալիս դատավորների, շատ լավ մարդիկ են գալիս, այն հները աստիճանաբար իրենց այսպես ասած ճանապարհով թոշակի են անցնում, դիմում են գրում, ազատվում են եւ այլն, վատերից ոմանք դուս են գալիս։ Բայց նույնիսկ այն վատ հարագույններից մեկը, որ մինչև հիմա ծվարած է ինչ-որ մի դատարանում,
ինքը նույնիսկ սկսել է արդար դատել, որովհետև վախում է պատասխանատվությունից։ Այսինքն մեր այս գործընթացները ուզած չուզած առողջացնում են դատական համակարգը։ Սա ինչի եմ ասում, սա չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք վեթինգից, սա չի նշանակում, որ հարցը լուծված է, բայց եթե մենք հասնենք նրան, որ կայուն այս կարգապահական պատասխանատվության եղանակներով նույնիսկ վատթարագույն դատավորին ստիպեն գործել օրենքի շրջանակներում, քաղաքացիները արդարություն կստանան դատարաններում, եւ արդեն մենք ահագին արդյունքներ ունենք։ Մի քանի, չասեմ նույնիսկ ամիսների 1-2 տարվա աշխատանքի արդյունքում բավական մաքրվել է, զտվել է դատական անարդարությունների այդ համակարգը, եւ ուղղակի մեզ մնում է մի հատ վերջին այսպես հարվածով, որը հուսով եմ սահմանական դատարանը թույլ կտա, այսպես ասած աուդիտ անել, հիմա էլ դատարաններում գտնել են ամենաօդիոս կերպարներին իրենց գույքերով, իրենց կապերով, իրենց դրսևորումներով, եւ մի հատ էլ սահմանադրական եղանակով վերջին հարվածը հասցնել այդ հիվանդ համակարգի վերջին բջիջներին, բայց քաղցկեղը մեծամասամբ ահագին մաքրվել է եւ մետաստազները բավական հեռացված են։ Շնորհակալ եմ։ Սիվիլնետի տաղավարում ես զրուցեցի Կարեն Անդրեասյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։